եթերում Middle TV-ն է եւ այս անգամ այդ վարում ենք մենք Ֆլորա Հովհաննիսյանը եւ Մարկ Հովհաննիսյանը։ Համաճարակը շարունակվում է, ինչ անել, որպեսզի չվարակվես, բարձրացնել իմունիտետը, առողջական վիճակը։ Ստեղծված իրավիճակը մեկնաբանում եւ խորհուրդներ են տալիս ընտանեկան դպրոցի սովորողները եւ ուսուցիչները։ Բարև ձեզ, ես Ղազարյան Հայկն եմ, սովորում եմ Մխիթար Սիրոսացի կրթահամալիրում, այսօր հարցազրույց կվերցնեմ հայրիկիցս, թեման կորոնավիրուսն է։ Առաջին հարցը, որ կուզեի տալ, ինչ փուլում է գտնվում Հայաստանը կորոնավիրուսի դեմ պայքարում։ Կորոնավիրուսի համաճարակը աշխարհում տարածվում է ալիքաձև եւ եթե մենք հետևենք ժամանակագրությանը, մենք կտեսնենք, որ վերջին 4 ամիսների ընթացքում, 4-5 ամիսների ընթացքում մենք աշխարհի տարբեր հատվածներում ունեցանք կորոնավիրուսային օջախներ, ամենավառ արտահայտված, ամենաշատ տարածված երկրներ կորոնավիրուսի վարակի տեսանկյունից եւ կարելի է ասել, որ Հայաստանի դիրքը այս պահին կորոնավիրուսի համաճարակի գագաթնակետն է եւ ինչպես ցույց է տալիս արդեն գագաթով անցած մի շարք երկրների ուսումնասիրության փորձը, այդ գագաթը այնպես չէ եւ պայքարի միջոցներից է կախված, թե որքան երկար կտևի, դա կլինի սուր, այսինքն շատ կտրուկ բռնկում եւ կտրուկ անկում, թե որոշակի ժամանակահատված գտնվեն գագաթում։ Ես կարծում եմ մեզ մոտ վիճակը հիմա այնպիսին է, որ մենք արդեն հասել ենք այնպիսի օրեկան վարակվածության տեսանկյունից, այնպիսի թվերի, որը կպահպանվի մոտակա ժամանակներում, հունիս ամսվա ընթացքում, փոքրիկ տատանումներով, ավելացումներով կամ պակասումներով, բայց միջինում կպահպանվի օրեկան այդ 4-ից 600, 3-ից 600 միգուցե հիվանդների հայտնաբերումը օրեկան։ Իհարկե, այստեղ կան մի շարք այլ գործոններ եւս, դա կախված է որքան տեստավորումներ կկատարվեն, ընդհանրապես բնակչության տեստավորվող շրջանակները ինչ ցուցանիշներից ելնելով կորոշվեն։ Ես Կարապետյան Իրանն եմ, սովորում եմ միջին դպրոցի 7-2 դասարանում։ Այսօր ես հարցազրույց կվերցնեմ իմ հայրիկից կորոնավիրուսի վերաբերյալ։ Ողջույն հայրիկ, կպատմես մի քիչ թե ինչպես պետք է պաշտպանվել կորոնավիրուսից, ինչեր պետք է անել եւ ինչեր պետք չէ անել։ Ողջույն Իրան։ Կորոնավիրուսից պաշտպանվելու համար ես կուզեմ խորհուրդ տալ, որպեսզի մարդիկ լինեն առողջ։ Ինչը նշանակում է լինել ֆիզիկապես առողջ, լինել մտովի հոգեբանորեն առողջ, սնվել, օգտագործել առողջ սնունդ, ֆիզիկական վարժություններ կատարել ամեն օր, թեկուզ 5-10 րոպե եւ պաշտպանվելու համար կորոնավիրուսից չլինել բազմամարդ վայրերում, լինելու դեպքում խուսափել մոտենալ, դիպչել որևէ մեկին, պաշտպանել հեռավորությունը, կրել դիմակ, ձեռնոցներ, հաճախակի լվացվել եւ օգտվել միայն պաշտոնական ուղեցույցներից, խուսափելու համար ապա տեղեկատվությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն կարծիքի եւ տեղեկության համար։ Նյութը պատրաստված է Middle TV-ի համար։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Իսկ հիմա ավելի լուրջ։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Ինչպես բոլորս շատ լավ գիտենք, ամուր իմունային համակարգը մեզ պաշտպանում է բոլոր հիվանդություններից, այդ թվում նաև վիրուսներից։ Իսկ դու գիտեք, որ իմունային համակարգի 70%-ը ձևավորվում է աղիքներում, որտեղից էլ կարող են ենթադրել սննդակարգի կարևորությունը ամուր իմունային համակարգ ունենալու համար։ Իսկ ինչպես ապահովել ճիշտ սննդակարգ։ Կան մի շարք սննդամթերքներ, որոնք շատ օգտակար են մեր իմունային համակարգի ամրապնդման համար։ Դրանցից առաջին տեղում է վիտամին C-ն։ Բոլորիս մոտ կա կարծրատիպ, որ վիտամին C-ն առկա է ամենաշատը ցիտրուսային մրգերում, բայց կան շատ սննդամթերքներ, որոնք պարունակում են ավելի շատ վիտամին C, քան ցիտրուսային մրգերը։ Դրանցից վառ օրինակ է պղպեղը, նամանավանդ դեղին պղպեղը, չեփված պղպեղը պարունակում է շատ ավելի շատ վիտամին C, քան կիտրոնը կամ նարինջը։
Երկրորդ տեղում է կիվին, այնուհետև գալիս է բրոկոլին, սև հաղարջ, ելակ եւ այլ տեսակի բանջարեղեններ եւ մրգեր։ Սննդակարգին պետք է անպայման ավելացնել գունավոր բանջարեղեններ եւ մրգեր, այսպես կոչված ծիածան բանջարեղեններ եւ մրգեր, կարմիր, նարնջագույն, կանաչ, դեղին, այդ բոլոր մրգերը եւ բանջարեղենները պարունակում են բետա-կարոտեն, որը եւ օգնում է օրգանիզմին, որպեսզի օրգանիզմը արտադրի վիտամին A։ Իսկ վիտամին A-ն շատ մեծ դեր է խաղում իմունային համակարգի ամրապնդման համար, քանի որ այն օգնում է իմունային համակարգի բջիջների առաջացմանը։ Երրորդ կարևոր սննդամթերքների շարքից է պատկանում այն սննդամթերքները, որոնք պարունակում են օմեգա-3։ Օմեգա-3-ը դա չհագեցված ճարպաթթու է, որը օգտակար է ոչ միայն ուղեղի աշխատանքի, սրտանոթային տարբեր հիվանդությունների համար եւ տեսողության, այլ նաեւ իմունային համակարգի բարելավման համար։ Նա շատ ուժեղ հակաբորբոքային հատկություններ ունի եւ դրանով էլ նպաստում է իմունային համակարգի ամրապնդմանը։ Օմեգա-3 պարունակվում են տարբեր տեսակի ծովային ձկներում, օրինակ սաղմոնում կամ սարդիններում։ Պետք է օգտագործել առնվազն 2-ից 3 անգամ ձուկ կամ ծովամթերք շաբաթվա ընթացքում, որպեսզի ստանալ օմեգա-3-ի անհրաժեշտ քանակությունը մեր օրգանիզմի համար։ Հաջորդ կարևոր միկրոէլեմենտը դա ցինկն է։ Գիտնականները ցույց են տվել, որ ցինկը շատ մեծ դեր է խաղում իմունային համակարգի ամրապնդման համար, եւ ցինկ պարունակվում է տարբեր տեսակի բանջարեղեններում եւ մրգերում, նամանավանդ անկույզի մեջ, բանանի, ավոկադոյի, նաեւ խուրմայի մեջ է պարունակվում շատ ցինկ, ազնվամորու եւ այլն։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, դա կվերսեցինն է։ Գիտնականները վերջերս պարզել են, որ կվերսեցինը շատ կարևոր է եւ շատ օգտակար է տարբեր շնչառական ինֆեկցիաների եւ վիրուսային թե բակտերիալ ինֆեկցիաների դեմ պայքարելու համար, այդ թվում նաեւ կորոնավիրուսի դեմ պայքարելու համար։ Կվերսեցինը պարունակվում է տարբեր բանջարեղեններում եւ մրգերում, բայց ամենաշատը պարունակվում է կարմիր սոխի մեջ եւ նաեւ մաղադանոսի, համեմի եւ սամիթի մեջ։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, դա վիտամին D-ն է։ Իրականում վիտամին D-ն այն վիտամին չէ, այլ հորմոն է եւ շատ մեծ դեր է խաղում օրգանիզմում, բայց մեր օրգանիզմը չի կարող ինքնուրույն արտադրել վիտամին D։ Գիտնականները ցույց են տվել, որ աշխարհի 60%-ը ունեն վիտամին D-ի պակաս։ Վիտամին D-ի ամենաառաջին աղբյուրը դա արևն է, արևի ուլտրամանուշակագույն ճառագայթներն են, բայց ինչպես անել, որպեսզի ունենալ բավական քանակությամբ վիտամին D, պետք է առնվազն ամեն օր մոտ 30 րոպե ծով ազգեստով լինել արևի տակ։ Իսկ ինչպես անել այն երկրներում, որտեղ արևը շատ քիչ է, ինչպես օրինակ Ֆրանսիայում։ Դրա համար ամեն տարի մենք այստեղ անում ենք տարբեր տեսակի անալիզներ, որոնց արդյունքում մենք իմանում ենք, չափում ենք վիտամին D-ի պարունակությունը մեր օրգանիզմում եւ ըստ դրա ընդունում ենք ուրեմն սննդական հավելումներ, որպեսզի լրացնենք այդ վիտամին D-ի պակասը։ Վիտամին D-ն շատ մեծ դեր է խաղում իմունային համակարգի համար, որովհետև այն կառավարում է իմունային համակարգի պատասխանը տարբեր ինֆեկցիաների եւ որոշ դեպքերում մեր իմունային համակարգը շատ ավելի շատ է գրգռվում, քան հարկավոր է, իսկ վիտամին D-ի ճիշտ քանակությունը մեզ օգնում է զսպել իմունային համակարգը այդ դեպքում, ինչը կատարվում է կորոնավիրուսի վերջին փուլում, երբ որ մեր օրգանիզմը սկսում է շատ հակամարմիններ արտադրել այդ վիրուսին հաղթահարելու համար եւ ինչը եւ երբեմն ցավոք բերում է մահվան։ Վիտամին D-ի ճիշտ քանակությունը կարող է օգնել օրգանիզմին եւ զսպել այս իմունային համակարգի ինչ-որ չափազանց պատասխանը։ Վիտամին D-ն պարունակվում է բացի արևից իհարկե տարբեր ծովամթերքներում, ծովային ձուկ եւ այլն, բայց շատ ավելի քիչ քանակությամբ, քան անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Ինչպես նշեցի սկզբում, մեր իմունային համակարգի 70% բջիջները գտնվում են մեր աղեստոմոքսային տրակտում։ Այսինքն մեր իմունային համակարգը մեծ կախվածություն ունի մեր աղեստամոքսային համակարգի բարվոք վիճակից։ Ինչպես գիտենք, մեր աղիքներում կան բազմաթիվ բակտերիաներ, օգտակար բակտերիաներ, որոնք եւ օգնում են մեր օրգանիզմին ճիշտ աշխատելու, բայց որոշ դեպքերում, երբ որ մենք ստիպված ենք որոշ դեղորայք ընդունել, օրինակ հակաբիոտիկները, որոնք նաեւ անհրաժեշտ են որոշ դեպքերում ինչ-որ ծանր հիվանդությունների ժամանակ, բայց այս հակաբիոտիկները ոչ միայն սպանում են վնասակար բակտերիաները, այլ նաեւ օգտակար բակտերիաները, որից հետո առաջանում է այսպես կոչված դիսբակտերիոզ, եւ թուլացնում է մարդու իմունային համակարգը։ Բայց այդ բացը իհարկե հնարավոր է լրացնել
ուրեմն ընդունելով այդ օգտակար բակտերիաները մեր օրգանիզմ, որոնք նաև կոչվում են պրոբիոտիկներ, եւ ընդունելով այդ պրոբիոտիկները այն բալանսավորում է ուրեմն բակտերիալ համակարգը մեր ստամոքսային տրակտի, որի շնորհիվ եւ մենք ամրապնդում ենք մեր իմունային համակարգը։ Իսկ որտեղից կարող ենք ստանալ այդ օգտակար բակտերիաները։ Առաջին հերթին մեզ շատ հայտնի է, մենք բոլորս միշտ ծնվում ենք, օգտագործում ենք կաղամբի թթու։ Կաղամբի թթվի մեջ գոյություն ունեն օգտակար բակտերիաներ, քանի որ այն ֆերմենտացված է, ուրեմն գոյություն ունեն լակտոբակտերիաներ, որոնք շատ օգտակար են մեր աղիքային համակարգին եւ ամենաշատը ուրեմն մանրացված կաղամբի թթուն մեր այսպես կոչված հայտնի հայերի լեզվով ասած մալականի թթուն, ուրեմն առաջին հերթին մալականի թթուն եւ նաեւ մենք միշտ օգտագործում ենք յոգուրտներ, որոնց մեջ գոյություն ունեն լավ բակտերիաներ։ Այդ յոգուրտներում կան ինչ-որ բիֆիդոբակտերիաներով հարուստ յոգուրտներ կամ մածուններ եւ այլն։ Ուրեմն օգտագործելով այս սնունդները պարբերաբար մենք կարող ենք բարելավել մեր աղիքային համակարգի բակտերիալ բալանսը եւ ըստ դրա ուժեղացնել, ամրապնդել մեր իմունային համակարգը։ Ֆրանսիայում համաճարակը գրեթե նահանջել է, բայց դրան հասնելու համար ամիսների աշխատանք էր, համախմբված աշխատանք ամբողջ ազգի կողմից։ Առաջին հերթին շատ կարևոր է կարգապահությունը, երբ որ պետք է պահել սոցիալական հեռավորությունը, կրել դիմակներ, մաքրել ձեռքերը, լվանալ հաճախ, բոլորը այդ կանոններին ենթարկվում էին եւ դրա շնորհիվ է, որ 2-3 ամիս հետո այսօր մենք կարող ենք հանգիստ զբոսնել փողոցներում, այգիներում։ Դրա համար ես ամենաշատը խորհուրդ կտամ այսօր իմ հայրենիքին, իմ սիրելի հայրենիքին, որ նրանք ենթարկվեն այդ կանոններին, այդ շատ հեշտ կանոններին, իրականում այդ անելը դժվար չէ, ուղղակի պետք է համախմբված անել, պետք է բոլորս միասին անել եւ մենք դա կարող ենք։ Կրելով դիմակներ, պահելով սոցիալական հեռավորությունը, լվանալով հաճախ ձեռքերը, մենք կարող ենք նույնպես հասնել նրան, որ Հայաստանում համաճարակը նահանջի։ Շնորհակալություն եմ հայտնում այս հետաքրքիր թեմայի համար եւ այս ամենը իհարկե հատուկ Middle TV-ի համար։ Բարև ձեզ, ես Արև Սուքասյանն եմ։ Ես այսօր իմ մայրիկից հարցազրույց կվերցնեմ անձնական տվյալների պաշտպանության ոլորտում վերջին զարգացումների մասին։ Վերջերս վարչապետը Facebook-յան իր էջում հրապարակում էր դիմակ չդրած մարդկանց եւ երեխաների լուսանկարներ եւ տեսահոլովակներ։ Դա նորմալ է։ Կարծում եմ ոչ, եւ ես այդ մասին մտահոգություն հայտնեցի եւ ԶԼՄ-ների միջոցով եւ սոցիալական ցանցերում, որովհետեւ ուղղակի խախտում էի տեսնում մարդկանց անձնական կյանքի գաղտնիության, մասնավոր կյանքի պաշտպանության իրավունքի ոլորտում։ Տեսեք, վարչապետը հրապարակում էր մարդկանց եւ հատկապես երեխաների անչափահասների լուսանկարներ առանց նրանց իրազեկման, առանց նրանց համաձայնության։ Մինչդեռ մարդիկ գտնվելով հանրային վայրերում վստահ են եղել, որ իրենց որևէ մեկը չի հետևում, որևէ մեկը չի տեսահսկում եւ այդ մասին նախապես իրազեկված չեն եղել։ Իրավիճակը հաղթահարելու համար մեզ անհրաժեշտ է մարզական թերապիա։ Ներկայացնում են մարզական ակումբի սաները եւ Նաիրա Հարությունյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Ես Մեգանյա Թեթեջյանն եմ։ Ես էլ Լորի Նիկոլյանն եմ։ Ինչով եք զբաղված։ Քանի որ կորոնավիրուսի ժամանակ պետք է զբաղվել սպորտով, որպեսզի չվարակվեր, մենք կվազենք եւ տարբեր մարզական բաներ կանենք։ Չլարվելու համար կարևոր է նաև երաժշտական թերապիան։ Դիտենք ու լսենք։
հաղորդման ավարտին դիտենք կինոֆոտոակումբի տրամադրած նկարները։ Մարիա Աբրահամյան, սև ու սպիտակ։ Այսօր այսքանը կհանդիպենք Մյուս շաբաթ